Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, այսօրվա մեջ արդեն չգիտեմ 7-րդ թե որերորդ լայվն եմ մտնում ավտոլայվի ռեժիմով, նկատի ունենալով այն հերթական խայտառակ քաղաքական ռեպրեսիաները, որ այսօր արդեն խոսքի ազատությանն են վերաբերվում։ Բացահայտ, անթաքույց, առանց վարանելու Ալեն Սիմոնյանը ընդունեց, որ հենց ինքն է հանցագործության մասին հաղորդումը ներկայացրել, որի հիման վրա ձերբակալվել են Իմնեմնիմի ոդկաստի վարողներ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը։ Կատարվել է լայնածավալ խուզարկություն անտիֆեյքի, որի հարթակում ուրեմն հեռարձակվում է, անտիֆեյքի գրասենյակում ինչ կար չկար տարել են, որը նու ծեղկի կա, ասենք ասած շտատիվներից էլի, շտատիվը ինչ կապ ուներ վերագրվող ենթադրյալ արարքի հետ, որ իրավական որևէ տրամաբանություն չկա, քաղաքական տրամաբանությունը պարզ է, լրատվամիջոցի գործունեությունը դադարեցնելու խնդիր է դրված։ Վերջում էլ, ամենավերջում էլ, այն որ ասում է вишенка в торте, вишенка на торте ավելի ճիշտ, նաև ձերբակալվեց Դավիթ Ֆիդանյանը, անտիֆեյքի լրագրող, ձեզ հայտնի է էլի, մեդիա դեմք, մի քանի հաղորդաշարերի վարող, արդարադատությանը խոչընդոտելու տարօրինակ մեղադրանքով։ Այսինքն այսօր բանի օրն էր, խոսքի ազատության դեմ հարձակման օրն էր։ Տենց որոշ ժամանակ առաջ փաստաբանների վրա հարձակման օրն էր, որոշ ժամանակ առաջ եկեղեցու վրա։ Տենց անընդհատ այդ ինստիտուտներով հարվածները գալիս են։ Այն գերմանական հայտնի խոսքը կա, որ այն ինչ մեզ չի սպանում, դարձնում է ավելի ուժեղ, այդպես եղավ Իմնեմնիմի տղաների նկատմամբ նախորդ նմանաբնույթ քրեական հետապնդման ժամանակ, որը պետք է ընդունեմ, որ իր ծավալներով եւ մասշտաբով ավելի փոքր էր, հոդվածը նույնն էր իհարկե։ Ասենք օրինակ խուզարկություններ չեղան եւ այլն եւ այլն։ Եւ դա ուժեղացրեց եւ վստահ եմ, որ նույնը այս անգամ է լինելու։ Տղաների տրամադրությունը այսպես բավական լավ է, բարձր է, շատ լավ է ամեն ինչ։ Առաջի անգամ չի, որ սրանով անցնում են, իրանք էլ պատրաստ էին։ Օրեր առաջ նաև հրապարակում էր տեղի ունեցել դրա մասին, որ շուտով պատրաստվում են։ Տղաների արձագանքներն էր, որ համեցեք։ Մի խոսքով, սա ես համարում եմ ոչ միայն եւ ոչ այնքան տղաների եւ անտիֆեյքի խնդիրը, այլ մեր բոլորի, ովքեր որ իրենց ձայնն են բարձրացնում, իրենց խոսքն են ասում, իրենց պայքարն են մղում ամեն մեկս մի ձևով օկուպացիոն ռեժիմի դեմ։ Սա այլ բան չի, քան օկուպացիոն ռեժիմ, որը օր օրի ավելի է խզում կապերը իրավականության, սահմանադրականության, օրենքի օրինականության հետ։ Մենք այսօրվա այս ամեն ինչը խուլիգանության նույն հանցակազմն է դրված։ Ես արդեն ասել եմ, հիմա նորից եմ ասում, բնականաբար դա պայմանավորված էր նաև նախագահի հետ այս շատ մեծ հնչեղություն ստացած ոդկաստի արձագանքներով։ Տեսան, որ մարդիկ գնալով մեծացող լսարան ունեն, խոսքը շատերի մոտ տեղ է հասնում եւ որոշեցին փակել պարզապես մարդկանց, շատ այսպես ստանդարտ բռնապետական որոշում։ Ի դեպ ես վստահ չեմ, որ սա Ալենի այսպես նախաձեռնությունն է, ես ամենևին չեմ բացառում, ընդհակառակը շատ հնարավոր եմ համարում, որ ավելի բարձր տեղից է եղել, ուղղակի Ալենն այստեղ որպես գործող անձ է ընդամենը հանդես եկել, որը ասում է ինձ հայհոյում են, ինձ հայհոյում են եւ այլն եւ այլն։ Փաստն այն է, որ Ալենը տղաներին իր գրառումը կա, հրապարակային է, բոլորդ կարող եք տեսնել, ես չեմ կարող իմ էջով տեսնել, ինձ չգիտեմ ինչի արգելափակել է Ալենը, թեև չեմ հիշում, որ անձամբ իր էջում ինչ-որ բան գրած լինեմ։ Կներեք այս արտահայտությունը, որ ստեղ պետք է վերարտադրեմ, որ հասկանալի լինի, այստեղ հարցնում եմ, նայում եմ ոչ միայն մարդիկ, որոնք որ այսպես ասած մեր կողմնակից են, մարդիկ կան, որ կարող են նայում են, ուզում են հասկանան ինչ է իրականում կատարվել։ Չէ՞ որ այն կողմից վայնասունը բարձրացրել են, վայ, վույ, հայհոյում են, էս են անում, են են անում։ Ժողովուրդ ջան, Ալենն է առաջինը, Նարեկին եւ Վազգենին անվանել, ներողություն եմ խնդրում, շան լակոտ եւ լացիրակ։ Շան Լակոտի վրա կենտրոնանանք։ Շան Լակոտ ինչ որ մեկին որ ասում էր, մարդու ինքնասիրությանը կպնում էր։ Նա ինչ որ արձագանք պիտի տա, թե չպիտի տա։ Կա արդյոք որևէ այսպես արգահատելի բան, որ համարժեք խոսքով, խոսքի խոսքով արձագանք տրվի։ Դա որևէ տրամաբանության մեջ կարող է տեղավորվի, որ դա չի կարելի։ Չգիտեմ, ես տես տրամաբանություն չգիտեմ։ Ինքը առաջինը մարդկանց անվանումը Շան Լակոտներ, ստանում է համարժեք պատասխան, նայեք, ուրեմն շաբաթ օրվա իմնեմնիմի թողարկումը 2 ժամ 4 րոպեից։ 20 րոպե է, շատ չի։ Ձեր հետևությունները արեք։ Այնտեղ մանրամասն ասում են, բացատրում են, ասում են, սենց բան է մեզ ասել, եւ մեկը ավելի խիստ լեզվով, մեկը ավելի մեղմ լեզվով իրենց հակադիր քննադատությունն են հնչեցնում։ Նույնիսկ անկեղծ ասած, Նարեկ Սամսոնյանի օգտագործած բառամթերքի առումով ես համարում եմ դա անհամաչափ արձագանք, այսպես մեղմության առումով։ Ես Նարեկ Սամսոնյանի նաև քավորն եմ ու ասեմ, որ նաև ես եմ այս ընթացքում անընդհատ այդ բանը տարել, որ չհայհոյեք, չհայհոյեք, չհայհոյեք։ Նարեկ Սամսոնյանը մի անգամ, այս եթերի վերադառնալուց հետո մի անգամ մի հատ հայհոյանք տված չկա։ Մեղադրանքում էլ ի դեպ չկա հայհոյանքը։ Թե որտեղից են խուլիգանություն գտել, չգիտեմ։ Ինչ վերաբերում է Վազգենի ասածին, ապա անկախ նրանից, թե ձևակերպումը մենք ինչ ենք համարում, այդ ձևակերպումները հանցագործություն չեն։ Կարող է մենք համարենք, որ դա լավ չի, կարող է համարենք դա լավ է, էական չի, համարժեք է, համարժեք չի, էական չի, դա հանցագործություն չի կարա դիտվի։ Չի կարա հանցագործություն դիտվի։ Բայց դրա համար էլ էս նույն արարքի համար Հայաստանը ստացավ Freedom House-ի, Amnesty International-ի եւ մյուսների շատ կոշտ արձագանքները, էլի կստանա, ինչ ա եղել։ Չգիտեմ, ես չեմ կարծում, որ իրենց համար դա նորմալ է։ Okay։ Okay։ Կարևոր բան էի ուզում ասել։ Ուրեմն անտիֆեյքի ողջ տեխնիկան տարել են եւ անտիֆեյքը այս պահին չի կարող ուղղակի դադարեցրել է փաստացի գործունեությունը եւ խնդրում եմ անտիֆեյքի YouTube-յան էջում տեսեք Աստղիկի Մաթևոսյան լայվը, որտեղ որ խնդրում է որոշակի ժամանակավոր կարգով իհարկե տեխնիկա մինչև այս ամեն ինչը կվերադարձվի, ես կարծում եմ շուտ չի վերադարձվի անկեղծ ասած։ Ինչքան կարան ձգելու են, ասենք թե շտատիվների ինչների ներ պետք չես կարող ասես։ Ինչքան կարան ձգելու են, բայց ամեն դեպքում ժամանակավոր հիմունքներով կամ տեխնիկա, կամ եթե հնարավոր է համարում ֆինանսական միջոցներ, որ մարդիկ ձեռք բերեն տեխնիկա, որպեսզի վերականգնվի աշխատանքը եւ որոշում են կայացրել, այդ երևի կես են եղել, էլի, ասենք կեսին տարել են, կեսն են մնացել, շարունակել իրենց մեդիա գործունեությունը եւ սովորականի պես շաբաթ օրը եւ չորեքշաբթի օրը, հաջորդը դե շաբաթ օրն է, այսինքն վաղը չէ մյուս օր ժամը 22:00-ին արդեն ձեզ ծանոթ 2 տարի առաջվանից, 1.5 տարի առաջվանից հերթապահության ռեժիմով շարունակել այնքան, ինչքան տղաները անազատության մեջ են եւ հնարավորություն չունեն իրենց հեղինակային ոդքասթը վարել։ Սա է, սա համերաշխության դրսևորում է, ես հույս ունեմ բոլոր նրանք, ովքեր որ ի դեպ շատերը գրել են արդեն, ինձ են գրել, պոստ են գրել, որ պատրաստ են օժանդակել, շնորհակալ եմ իմ ընկերների անունից եւ նաեւ իմ անունից եւ խնդրում եմ նայել Աստղիկի լայվը եւ այդտեղ նշված է, թե ինչպես կարող եք կոնտակտի դուրս գալ կամ փոխանցումներ անել, եթե արտասահմանում եք։ Ես կարծում եմ, սա համերաշխության հարց է, վստահ եմ, որ այս անգամ էլ չեն հաջողելու նրանք անտիֆեյքը փակելու իրենց ծրագրում եւ Իմնեմնիմին փակելու իրենց ծրագրում, առաջի հերթին Իմնեմնիմի ոդքասթը որպես գլխավոր պրոդուկտ անտիֆեյքի։ Վստահ եմ չեն հաջողելու։ Գիտեք, այս բռնաճնշումները որ ծիծաղելի է, էլի։ Ասենք օրինակ, այսօր նախատեսված էր, որ հերթապահ դատարանը Աջափնյակի դատարան էր։ Մի ժամ, ժամուկես առաջ մեկ էլ հոպ տեսանք փոխել են այդ հրապարակային էջում եւ մյուս դատարաններն էլ են ներառել, Մասիվի դատարանը, որպեսզի մակագրությունը գնա դատավոր բոլորիս հայտնի Մասիս Մելքոնյանին, որ այսօր քանի լայվում արդեն ասում են, որ դե կամ Վազգենինը կամ Նարեկինը Մասիս Մելքոնյանին է մակագրվել ու դե արդեն բան է, էլի սենց ամեն ինչ կանխատեսելի է, էլի ինչ ասեմ։ Բայց դուք խնդրում եմ ձեր կարծիքը կազմեք։ Ինչի, որովհետև ուղղակի զզվելի է կարդալ տենց, չգիտեմ, օրինակ աչքիս ընկավ Դանիել Հովհաննիսյան։ Դանիել Հովհաննիսյան։ Դու ամոթ չես անում, չես նայում, դու իրականությունը չես տեսնում, հայհոյանք, հայհոյանք։ Այն մարդը, այսինքն բանը, ինչը, Ալեն Սիմոնյանը ավելի ճիշտ, ոչ թե այն մարդը։ Ալեն Սիմոնյանը շան լակոտ է ասում տղաներին եւ ստանում է պատասխան։ Այդ ոնց եղավ Ալեն Սիմոնյանի արածը, տենց բանը, օքեյ է, ազգային ժողովի նախագահ։ Տղեկի արածը օքեյ չի, տենց ոնց եղավ։ Ես օբյեկտիվ եմ, ես էս եմ, ես եմ։ Ամոթ չես անում։ Չնայած քեզ ինչ ամոթ ակ տաս։ Էդ են գավաշքի շատ բաներ չի ընկել։ Տենց ինչ-որ բան են վարում, որ հայհոյախոսներ, մի հատ հայհոյան գտեք կոնկրետ։ Օրինակ Նարեկ Սամսոնյանի մասով։ Այն բանից հետո, երբ նրանք վերադարձան եթերի, մի հատ հայհոյան գտեք։ Դրա ամոթ չեք անում։ Այդ իրանց այդ Գեբելսյան այդ քարոզչությունը։ Գեբելսյան ասեցի, մեր Արմինեին հիշեցի եւ հիշեցի, որ առաջի հերթապահները հերթափոխով վարելու մեկը Արմինեն էր։ Չգիտեմ ինչ կորոշեն Աստղիկ ենք, ամեն դեպքում խնդրում եմ անպայման, սա շատ կարեւոր է, եթե հնարավորություն ունեք կամ տեխնիկայով ժամանակավոր օգտագործման հնարավորությամբ, կամ ֆինանսապես օգնել, որպեսզի մարդիկ ձեռք բերեն տեխնիկա, այն նվազագույնը կարողանան եթեր մտնել, ապահովել ուղիղ եթեր, իմնեմնիմի գոնե թողարկումները կարողանալ ապահովել։ Ինչ ասեմ, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, այսօր ավելացան քաղբանտարկյալները, Նարեկը, Վազգենը եւ Դավիթը Ֆիդանյան, որը տենց ամենազավեշտալի կտորներ էլի ասենք։ Դավիթին ճանաչող մարդը, Դավիթը եւ ապօրինությունը, դա գիտեք ինչն է, ոնց որ ասենք ես ու լավ մեքենա վարելը, ասենք, այդ աստիճան իրար հետ կապ չունեցող բաներ են, էլի։ Ես հայտնի եմ որպես վատ մեքենա վարող, էլի։ Նույն ձևով Դավիթը եւ ապօրինությունը, էլի, այդքան իրարից տարբեր են։ Այսքանը, շնորհակալություն, կարող ենք հանդիպել կամ Աչափնյակի դատարանում, կամ Մասիվի դատարանում ժամը 21:00-ին, առաջինում Նարեկի, ներողություն, Վազգենի դատն է, Աչափնյակում Վազգենի դատն է 21:00, Մասիվում Նարեկի դատն է։ Այնտեղ Վազգենի, ստեղ Մասիվում Նարեկի դատն է, Նարեկի շահերը ես եմ պաշտպանում եւ Աստղիկը Մաթևոսյան մեր, Վազգենի շահերը կպաշտպանի մեր Արսենը Բաբայան, 5 իրավապաշտպաններից եւ 5 իրավապաշտպաններից մեր մյուս ընկերը Վարազդատը Հարությունյան պաշտպանում է Դավիթի, Ֆիդանյան Դավիթի շահերը, որի հարցը դեռ այս պահին լուծված չի, 72 ժամվա ռեժիմով է Իրանը, տեսնենք թե իր մասով ինչ որոշում են կայացնում առաջիկա 60-65 ժամերի ընթացքում։ Այսքանը, շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։